Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ անդրադառնալ երեք վարձորջի մարս կատարած և նախորդ օրն է, նախորդ երկուշաբթի օրը մենք մի շարք մարզերում մասնակցեցինք դպրոցների բացման արարողությանը և մասնավորապես Սյունիքի մարզի Վաղատին բնակավայրում մենք բացեցինք նորակառույց դպրոց, որը մեր որդեգրած կրթահամալիրի տրամաբանության մեջ պետք է աշխատի և ոչ միայն Վաղատին, այլև Որոտան, Լծեն և Շամբ գյուղերի աշակերտներին մենք պետք է հանրակրթությունը կազմակերպենք այս դպրոցում և Եղեգիս խոշորացված համայնքի, Եղեգիս բնակավայրում կառուցված դպրոցը, որը պետք է նախատեսված է նաև Հերմոն, Վարդահովիտ և Գողթանիկ գյուղերի համար և հիշում եք, որ մենք խոսել ենք սրա մասին և պլանի մեջ մեր մտնում էր ոչ միայն բուն շենքերի կառուցումը, ինչ հետ կապված իհարկելի դիտարկումներ կան երեք քաղաքաշինության կոմիտեի նախագահի հետ և կրթության, գիտության, մշակույթի և սպորտի և մեր մյուս գործընկերների հետ քննարկել են, ես հիմա դրանք անդրադառնամ, բայց հիմա կոնկրետ Եղեգիսի և Վաղատինի կլաստերում մենք արդեն երկրորդ փուլը իրականացնելու խնդիր ունենք և դա պետք է անենք շուտապույթ։ Ինչ է դա նշանակում։ Նախ ես տեսա, որ Վաղատին տանող ճանապարհը, միջև դպրոց տանող ճանապարհը ինքը նորոգման կարիք ունի, մենք պայմանավորվել ենք դա, որ նոր կառուցված դպրոց պետքա տանի նորոգված, հիմնանորոգված կամ միջին նորոգված ճանապարհ, և երկրորդը մենք պայմանավորվել ենք, որ մենք պետք է նաև միկրոավտոբուս տրանսպորտ հատկացնենք, որպեսզի երեխաներին դպրոց տանի և վերադարձնի։ Ես խնդրում եմ այս երկու ուղություններով հարցերը հնարավորին սարակ լուծել և հետագայում էլ մեր պլանավորման մեջ պլանավորենք այնպես, որ հենց բուն դպրոցի գործարկումից հետո կարճ ժամանակ տևի դա, որպեսզի երկար չձգվի և նաև մենք գուցե թե կան մեկ-երկու տեղ, որտեղ մենք ի սկզբանե կրթահամալիրային տրամաբանություն չենք դրել, բայց նաև իրադրության գնահատմամբ կարող են այդպիսի լուծումներ լինել և այդտեղ էլ մենք պետք է, եթե նման անհրաժեշտություն կա, որովհետև կարող է լինել գյուղեր, որոնք այնքան մոտիկ են իրար, որ նմանատիպ ծառայության անհրաժեշտություն օբյեկտիվորեն չկա կամ պետք է վերլուծել։ Այսինքն այս մեր քաղաքականությունները համապատասխան 2025 թվականի բյուջեի մեջ մենք այս երկու ուղությունները, տրանսպորտը, հաստիքը և ճանապարհը բացարձակ առաջնահերթություն են։